Grigor Şahalyan. Այս գիտեն որպես գրիշ։ Ասենք ժամը 8:10-ից տանից դուրս են գալիս, միջև երեկոյան 4:05-ը։ Առողջություն է մաքուրոտին եւ առօրյա այդ պրոբլեմներից կոնե մի քիչ հեռախոսից կդրվել ինտերնետից սա հանգիստ է մեզ համար։ Ես գտնում եմ հանգստություն ցուցնորության մեջ։ Ցուցնորսի մեղանակը չի կանգնում։ Te buc că am zis că nu mi-am nici padra asta. Sarsi a hastuit să nu iară să. Da, că pur și simplu așa încă ne sarcă. Mi-am caștul, voi spui așa când ați. Sarcă și mi-am cinci copii al gorzum. Sigur să pede că pete că padra asta va stuzca. Te am arătat să merg, am apărat asta în august, am arătat să arăt sarcii și de haste. Deci, vă arăt ce este sarcii de haste uscale. Am în care văd, asta e în care n-am mod. Vă zgușuț un efect. Carul tice, n-am văzut nicio vila. Vă zic, ca în mode, ce am abarit în miști pațeni, este țăgan te să gannele șat. Nu, eu te să ai țuc ca asta, ca rut ce am dat. Ai tres, la nici o ia cap ca de stațui, e de vii ca rase ce covac. Sad la lăsa. Ենտաբերանն է, այս է չապսը, հայկական ենտաբերան, Քուրարաքսյան ենտաբերան, այդան է ներկևից է, այդան է ենտաբերան է անունը։ Մանրոյ, այս տեսակը մանրոտ է, միջև տեղ կիլով կես երկու կիլով ոչ ավել։ Տասեր ու կիլով 400 գրամ Ախուրանի ճրամբարից, ցավոք այն ժամանակ այդ դեռ չկային այդ ֆոտոապարատները, սմարթֆոնները, որ միսի հետ ֆիքսում են։ Ճիշտ ասած բաժանում եմ զինը։ Հարևաններին ուղարկում եմ ճյուղ, ինչու՞ չէ եղել է ժամանակ, որ վաճառել ենք, տակցնելու բան չկա։ Այդ մոտ ուխաբաշ տարիներին համարյա բոլորսը զուգո վաճառել ենք, որ կոնե կարողանանք ուրիշ սնունդ կնել։ Փոխանակում ենք արել, վաճառելու ենք, փոխանակում ենք։ Հողջում չեն կարե, մեկ մեր կերդնքով ենք ավրել, թող մտած են մնացած է, լավ չանցնենք հաղագանության, թողնենք է թեմանցը, գրծյան ժամանակ չի կարելի, հաղագանությունից խոսել, ծուգը չի խրպի։ Ահա, կողակ։ Շատ է տարազված, արկելված, արկելված ունորսությունը։ Հետևող չկա, գրետ է չկա, թե աշխատողների քանակությունը քիչ, թե ինչ գրել, պատասխանատվությունը շատ ցածր է, եթե ամեն ցնորս, որ իրենից հետո հավաքի, ինչ-որ բերել իրեն հետ, անկամ սիգարետի տուպը կամ կոֆեի բաժակները, վերշերագի ծերանցքի վրա բազմից շատ գյուղեր կան, և նրանց կենցաղային աղբը լսվում է լրիվ շերագի ծերանցքի մեջ։ Չգիտեմ, ինձ համար սա խոբի է, ես ադրենալինի համար չեմ գալիս, ես որ մեր արյան մեջ է ցնդերությունը։ Հետո, եթե մարդը սիրում է բնություն, անամանտ առավոտ լուսաբացը, որ մեր արես, արևին նայես, բնության հետ խոսես, չգիտեմ, դրանից էլ առավել բան գոյություն չունի ցնդոսի համար։